Արդեն պարզ են վրացական բուհեր դիմողների քննությունների պատասխանները։ Ավարտելով հանրային դպրոցներ կամ բուհական նախապատրաստական կուրսը, շատ պատանիներ ու աղջիկներ դիմում են բարձրագույն ուսումնական հաստատություններ իրենց ուսումը շարունակելու ու մասնագիտություն ստանալու համար։ Քննությունների պատասխաններ այժմ պարզ են, և յուրաքանչյուր անձ, ով հանձնել է քննություն, արդեն գիտի իր հավաքած բալերի քանակը։ Դպրոցս ավարտելուց հետո իմ միակ նպատակն էր բարեհաջող քննությունս հանձնել և ընդունվել համալսարանը։ Եվ ես հուլիսի 11-ին Ախալցիխեում հանձնեցի ընդհանուր հմտությունների քննություն։ Եթե անկեղծ, քննության հարցերը շատ հեշտ էին, սակայն մարդկանց մեծամասնությունը լարվելու, խառնվելու հատկություն ունի քննության ժամանակ, այդ իսկ պատճառով կարող է դա պատճառ հանձնանա, որ նա քննությունը լավ չհանձնի։ Ճիշտն ասած, ես էլ ունեմ այդպիսի հատկություն լարվելու, սակայն ես բարեհաջող հանձնեցի, հավաքել եմ 59 բալ, ճիշտ է, դեռ պատասխաններ չեն եկել, անվճարն ենք թե վճարովին, հույս ունեմ, որ կլինեմ անվճարը, որոշել եմ սովորեմ Ախալքալաքում, Սամսխե Ջավախեթի պետական համալսարանում, որոշել եմ դառնամ վրաց լեզվի մասնագետ և հետագայում ուզում եմ, որ լինեմ լավ մասնագետ և լավ օրինակ մյուսների համար։ Արդեն պատկերացնում եմ իմ ուսանողական կյանքը, շատ ուրախ եմ, որ գտնվում եմ կյանքի հենց այս փուլում, քանի որ ըստ ինձ յուրաքանչյուր մարդու համար էլ ուսանողական կյանքը ամենաերջանիկ և ամենահետաքրքիր կյանքի ընթացներից մեկն է, և իմ ուսանողական կյանքում ես ուզում եմ ավելի լավ հաջողությունների հասնեմ և համալսարանը ավարտեմ գերազանց արդյունքներով։ Եվ ես ասեմ այն, որ դժվարություններ միշտ էլ լինում են, թե ուսանողական կյանքում, թե դրանից առաջ և թե դրանից հետո, սակայն կարևորն է չհանձնվել, չհուսահատվել և միշտ գնալ նպատակի հետևից։ Շնորհավորում եմ բոլոր մյուսներին, ովքեր ընդունվել են համալսարան, և ի սրտանց ցանկանում եմ, որ նրանք նույնպես հասնեն նորանոր հաջողությունների։ Համալսարանս ավարտելուց հետո որոշել եմ մնամ այստեղ իմ հարազատների և ընտանիքի կողքին և հենց այստեղ էլ աշխատեմ։ Եվ վերջում ուզում եմ խորին շնորհակալություն հայտնեմ այն ուսուցիչներին, ովքեր ինձ աջակցել են, դասավանդել են ինձ և օգնել են, որ հասնեն իմ նպատակին։ Հավելյալ պարապմունքներ անցել եմ, դրա համար շատ շնորհակալ եմ Դիանա Ռոբերտովնային, որ նա ամեն ինչ արեց, որ ես հասնեմ իմ նպատակներին։ Նինոց Միդան, որը համարվում է հայաբնակ շրջան, վերջին տարիներին ուսանողների հոսքը մեծամասամբ վրացական բուհեր է։ Վրաց լեզվի չիմացությունը, որ ամենամեծ խոչընդոտն էր երեխաների համար, այժմ կարծրատիպ չէ, քանի որ պետությունը տալիս է հնարավորություն այն սովորելու ու յուրաքանչյուր Վրաստանի բնակչի իրեն լիիրավ քաղաքացի համարվելու համար։ Այս մասին հարցազրույցում նշեց նախապատրաստական, այսինքն 0 կուրսն ավարտած ու առաջին կուրս արդեն ընդունված Հարություն Անտոնյանը։ Ես ընդունվել եմ առաջին կուրս այս տարի, նախորդ տարի սովորել եմ 0 կուրսում, նախապատրաստական կուրսում։ Նախապատրաստական կուրսը ինձ շատ օգուտ է տվել վրացերեն իմացության համար, որպեսզի դժվար քննություններ անցնեմ, իսկ քննությունները իսկապես դժվար են։ Ընտրել եմ համակարգչային ինժեներիա բաժինը, ես քիչ գիտություններ ունեի այդ ուղղությամբ, սովորել եմ Նինոց Մինդաում Արմատ ինժեներական լաբորատորիայում, որտեղից ունեմ գիտություններ, հուսով եմ ապագայում ինձ օգուտ կտա իմ սովորածը և լավ մասնագետ կդառնամ։ Որպես էթնիկ փոքրամասնություն խտրականության չեմ հանդիպել, վրացիները շատ լավ են վերաբերվում ինչպես հայերին, այնպես էլ ադրբեջանցիներին, նրանց համար կապ չունի ինչ ազգության է մարդը։ Ստանալ բարձրագույն կրթություն գովելի է ու անհրաժեշտություն, բայց արդյոք ուսանողները կվերադառնան ծննդավայր, դա արդեն հարց է։ Նրանցից շատերն ընտրում են այնպիսի մասնագիտություն, որը գյուղատնտեսական շրջաններում ակտուալ չէ։ Այս տարի եմ վերջացրել 0 կուրսը և պատրաստվում եմ տալ բիզնես ադմինիստրացիա, դե բիզնես ոլորտում եմ ուզում շարունակեմ։ Խոսամ դժվարությունների մասին, դժվարությունները իհարկե առաջին հերթին լեզվի չիմացությունն է, որ այստեղից գնում ենք, դե կարող է մի քիչ իմանանք լեզու, բայց այնքան բավական չէ, որպեսզի վրացիների հետ շփմանը ավելի լավ լինի և ավելի լավ կարողանանք նրանց հետ շփվել։ Դրա համար 0 կուրսը մոսամզադեվելի կուրսի է կոչվում վրացերեն, որը ավելի է մեզ ընտելացնում վրացիների հետ, կարողանում ենք լեզուն ավելի լավ տիրապետել և հետագայում մեր մասնագիտությանը ավելի լավ տիրապետենք։ Լեզվից բացի
շրջակա միջավայրի ընտելանալու հարցը, որ այստեղից գնում ենք մեծ միջավայր վրացիների հետ, դե բնական է ուրիշ շրջապատ է եւ ավելի դժվարություններ են լինում, բայց իմ կարծիքով 1 տարի, 2 տարի արդեն ընտելանում ենք այնտեղ եւ դառնում է սովորական։ Ավարտելուց հետո դե ինչպես գիտենք, մեր երկրում այնպես շատ չեն աշխատանքային տեղերը, բայց հույս ունենք, որ ավարտելուց հետո երևի կգտնենք մեր ցանկության մասնակցությունը, էլի։ Վճարովի սովորելու ես վճարով եմ սովորում, բայց եթե ինչ որ առաջադիմություն ցուցաբերենք այնտեղ, դե Վրաստանի կողմից մեզ ֆինանսավորում տրվում է, էլի։ Նինոց Մինդայի թիվ 3 հանրային դպրոցից 3 շրջանավարտներ բարձր քննական արդյունքներով ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Վերոնշյալ դպրոցի տնորեն իր հարցազրույցում նշեց, որ ունի տարբեր առարկայական մասնագետների պակաս։ Ճիշտ ասած, այս տարվա արդյունքները շատ գոհ են, որովհետև որ ճիշտ է դիմորդների քանակը դպրոցի քիչ էր համեմատած մյուս տարիների, իսկ դիմորդներից ստացած, ասենք, բալերը այնքան բարձր էին, որ գող չլինել հնարավոր չէր։ Ասենք, մեր Գորոյան Սուսաննան հավաքել էր 74 բալ 80 բալից, Նազարեցյան Սոսաննան հավաքել էր 63 բալ, Դարբնյան Արմենույն հավաքել էր 59 բալ, մի դիմորդ կտրվել էր, չէր հավաքել, երկու դիմորդն էլ չէին հավաքել բալերը։ Մի դիմորդ էլ ունենք, նա պետք է Հայաստանում դեռ ընդունելության քննություններ հանձնել, նրա քննություններն դեռ չեն էլ սկսվել, դրա համար դա արդյունքներ չեմ էլ կարող ասել, բայց համենայն դեպս դիմորդների գնահատականներ բալերից երևում է, որ երեխեք իրոք պատրաստված երեխա էին, և դրա մեծամաս արդյունքը դա դպրոցի շնորհքն էր, որ երեխաները այդպիսի բարձր, ասենք, բալերով ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Մեզ համար արդեն այս ֆորմատը, որը երեխաները հանձնում են քննությունները, սովորական է դարձել։ Սովորաբար մեր ռեգիոնի դիմորդները հանձնում են քննությունները 1-4 գումարած ծրագրի համար, մի քննություն են հանձնում, ընդհանուր ունակությունները, որը բաղկացած է երկու մասից՝ մաթեմատիկայից և տրամաբանությունից, և տարուց տարի արդյունքների, ասենք, բարձր են, ավելի շատ բարձր են, որովհետև որ երեխաները արդեն նախապես գիտեն ինչ ձևով պետք է նրանք պատրաստվեն այդ քննությանը, նրանք մի տարվա ընթացքում նախապատրաստվում են այնպես, որ հետագայում կարողանան հանձնել այդ քննությունը։ Ինչ ասեմ, ամեն տարի ասում եմ, էլ եմ ասեմ, շնորհակալություն մեր ղեկավարությանը, շնորհակալություն մեր կառավարությանը, որ այսպիսի լավ ծրագիր է ստեղծել ոչ վրացալեզու բնակչության համար, և երեխաները կունենան հնարավորություն մի տարի վրացերենը սովորելու նախապատրաստական կուրսում, հետագայում ընտրելով իրենց սիրած մասնագիտությունը և ստանալու իրենց, ասենք, սիրած մասնագիտության որակավորումը, որ կարողանան հետագայում իրենց տեղը գտնեն այս կյանքում։ Յուրաքանչյուր մարդ անկախ բնակության վայրից պետք է ունենա մասնագիտություն։ Այն ձեռք բերելը վճարովի կլինի, թե անվճար, դա կարևոր չէ։ Մեր երեխաները թող բոլորն ունենան իրենց նախընտրելի մասնագիտությունը և դառնան պիտանի մարդ մեր պետության համար։